Ձեզ որտեղ ես տենց տեղեկություն։ Դուք հիմա եկել եք մի բան եք քննարկում, որ չկա։ Ուրեմն մենք երեք երկրորդ ընթերցման նախագիծ ենք, ջրային օրենսգրքում փոփոխություններ են կարևոր, որ սահմանվել է, որ հիմնական հասկացությունների մեջ պետք է ավելանա փակ շրջանալու համակարգ հասկացությունը, և երկրորդ կարգավորումը 22 թվականի փոփոխությունների մեջ սահմանել ենք լիազորող նոր, որը մեզ հնարավորություն կտա կարգը սահմանել, թե ինչա փակ շրջանալու համակարգը, ջրախնայող համակարգը։ Դուք օրերով հիշեցիք, մենք երբ ենք հանդիպել, և այդ հանդիպումների և այդ քննարկումների արդյունքում, հա, որ մենք հիմա այդ թվում կարգ ենք ուզում սահմանենք, թե ինչ մեխանիզմով պետք է ձկնաբուծարանները ջուրը ավելի արդյունավետ օգտագործեն։ Ես տենց բան նախատեսել եմ 100 լիտր ջուր, տեղադրում եմ այն քնայող համակարգը, որը որ կառավարությունն է կընդունի կսահմանի կարգը, ու շարունակում եմ ներքից վերցնել 100 լիտր ջուր, իսկ այդ բացումը դրա քնայողությունը ո՞վ է դա։ Ուրեմն մենք եկեք սենց պայմանավորենք, ժողովուրդ եկեք սենց պայմանավորենք, մենք առաջիկա եմ գրավիրենք ձեզ, մեր կարգի նախագիծը կներկայացնենք, դուք ձեր կարծիքը կասեք, ըստ այդ մեր առաջ կգնանք, շնորհակալ եմ, և կխնդրեմ, ուրեմն շրջակա միջավայրի նախարարության աշխատանքների գնահատականները միչև ամբողջության պատկերը չտեսնեք, չտաք։ Եթե պետք է ես ձեզ առանց չեք տեսել, դրա համար Հայաստանը Հայաստանի քեսի չէ, խմելու ջուր չունի, ասեմ կարելի առաքեմ, ասեմ թող ես ինքս բենեֆիսը չեմ ապարտայ, այսքան մարդում տեսել եմ, բակնել եմ, տեսել եմ, ի՞նչ տեսել եմ, սպասեք, հարգելիս, ցավոք սրտի ես ձեր հանդեպ շատ մեծ հարգանք ունեմ, ձեր ասածներից դա նկատելի չի։ Եվ արդեն որերորդ անգամա ուզում եմ ասեմ, որ մի հատ փորձենք հասկանանք ինչ ենք ասում իրար, բայց ոնց որ տենց չենք ստանում։ Ֆենց ասեմ, մեղադրում եք, որ մենք չենք ուզում խնայել ջուրը։ Ես ձեզ ոչ մի բանում չեմ մեղադրում։ Աստեր բերեցի, որ ես վեցած թույլտվություն չէ թափել եմ, ես բերեցի փաստեր, որ 1200 լիտր փակել եմ տարիով, ես ձեզ բերեցի փաստեր, որ ձեր աշխատանքը չի կատարվում, ես էլի եմ, էլի ասում եք, կարելի է, հարգելիս, կարելի է, դուք շարունակաբար մեզ գնահատական եք հնչեցնում, չնկատելով դա, և ձեր վերաբերմունքը հասկանալի է արդեն։